աշուն է, անձրև։ Ստվերներն անձև դողում են դանդաղ, պաղ, միապաղաղ, անձրև ու անձրև։ Սիրտս տանջում է ինչ-որ անուրախ անհանգստություն։ Սպասիր, լսիր, ես չեմ կամենում անցած լույսերից, անցած հույզերից տառապել կրկին։ Նայիր, ախ, նայիր, ցավում է նորից իմ հիվանդ հոգին։ Անձրև է, աշուն, ինչու ես հիշում, հեռացած ընկեր, մոռացած ընկեր, ինչու ես հիշում։ Դու այնտեղ էիր, այն աղմկահեր կյանքի մշուշում։ Դու կյանքն ես տեսել, դու կյանքն ես հիշում, ոսկե տեսիլներ անուրջների լույս։ Ես ցուրտ մշուշում, իմ հոգու համար չկա արշալույս։ Անձրև է, աշուն,